Քաղաքական վելուծաբան Հակոբ Ադալյանը իր Facebook-յան էջում գրել է. Սահմանադրական դատարանի որոշման մասին համառոտ. Գուցե նաև մի քիչ շտապ արձագանք, բայց գրում եմ, քանի որ այդ հանգամանքի մասին խոսել եմ դեռևս այն ժամանակ, երբ մարտի 1-յան գործը սկսում էր նոր-նոր. Ասել եմ տարբեր հարցազրույցների եւ նաև հոդվածների միջոցով, որ եթե մենք բացահայտում ենք մարտի 1-ը, ապա պետք է բացահայտենք մի կողմից 10 սպանությունը կոնկրետ, մյուս կողմից Հայաստանում մարտի 1-ի հանգեցրած համակարգը ամբողջությամբ, իր ամբողջ ընթացքով։ Մարտի 1-ը Հայաստանի հետ խորհրդային պատմության բարդ փազլի ընդամենը մի ողբերգական դրվագ է։ Այսինքն այդ գործի հանրային պետական նշանակությունը չպետք է լիներ պարզապես Ռոբերտ Քոչարյանին բանտ նստացնելը։ Միաժամանակ էստեղ էր նաև Քոչարյանի այսպես ասած խոհանոցային կրվանը։ Մենք բոլորս մոտ 3 տասնամյակ ըստ էության կառուցել ու բյուրեղացրել ենք մեկ համակարգ։ Ինչու ես պետք է դրա համար հայտնվեմ բանտում, իսկ մյուս երկու նախագահները օրինակ ոչ։ Եվ այդ իմաստով կարծում եմ ոչ միայն խորհրդանշական է, այլ նաև պատճառահետևանքային ուղիղ կապով կապված, որ սահմանադրական դատարանի որոշումից մեկ օր առաջ հավաքվում են 5 նախկին նախագահները։ Նախորդ գրառմանս մեջ ակնարկել էի, որ հանդիպումը կապված է մարտի 1-յան գործի հետ, բայց նաև, ինչպես նշեցի, այդ գործն էլ հայկական հետ խորհրդային պետականության փազլի մի դրվագն է ընդամենը, փազլ, որն անկասկած հավաքվել ու հավաքվում է Հայաստանից դուրս։ Մեկ էլ մի բան, հիմա էլ սահմանադրական դատարանի որոշումից չընկնենք ապոկալիպտիկայի գիրկը եւ զգայականության գիրկը։ Չմոռանանք, Հայաստանի եւ Արցախի դեմ ուղիղ պատերազմ է եղել, որից հետո անգամ մենք պետք է չընկնենք ապոկալիպտիկ տրամադրությունների եւ հուսահատության մեջ։ Դա մեզ արգելել են հայկական պետականության համար կյանք տված մեր տղերքը։ Նրանք այդ դաժան պատերազմին տալով կյանքը ապրողներին արգելել են տապակվել ապոկալիպտիկայի մեջ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ոչ մի խնդիր սահմանադրական դատարանի որոշումից չի փոխվել ու չի փոխվում, այլ ընդամենը ավելի է ընդգծվում։ Հայաստանի ինքնիշխան պետականության հերանակարը ընկած է հանրության մտածողության խորքում։ Էտեղ է փոփոխությունը, քայլ առ քայլ, քարծակող կաթիլի համառությամբ։ Հետևաբար, էտեղ է Հայաստանի իրական քաղաքականության դաշտը, ով կարողանում է, աշխատում է այդ դաշտում, ով ոչ, թող ինքնամեկուսանա ապոկալիպտա վիրուսի հետ։